Նոր դեպքերի հերթական ռեկորդային թիվը երեկվա ընթացքում 723 հոգու մոտ կորոնավիրուս է հաստատվել։ Վարկերը դարձել են վարակի տարածման գլխավոր օջախները։ Փաշինյանը հակահամաճարակային կանոնները խստորեն պահպանելու կոչ է արել։ Երկար տարիներ պետականություն չունենալը խանգարում է համաճարակի դեմ պայքարին, վարչապետը փորձել է ուսումնասիրել դիմակ չկրողների մղումները։ Կանոնները չպահպանելը սոցիալական իրողությունների եւ ավանդույթների համատեքստում զրույց քաղաքական կառավարման մասնագետ Մասիս Պողոյանի հետ։ Ինչի շնորհիվ են որոշ երկրներ արդեն գնում սահմանափակումների մեղմման համավարակի միջազգային համայնապատկերը։ Որքանով են ադրբեջանցի հակերների տարածած տվյալներն իրական, Շանտյուզը հարցում է արել վարչապետի մամուլի խոսնակին, ազգային անվտանգության ծառայությունը հաղորդագրություն է տարածել։ Արսեն Թորոսյանը ճանապարհատրանսպորտային պատահարի մասնակից, առողջապահության նախարարը վնասվածք ստացած երեխային տեղափոխել է հիվանդանոց։ Լիբանանում իրավիճակը չի հանդարտվում, ազգային արժույթի անկմանը զուգահեռ իրականացվող բողոքի ակցիաները դարձյալ վերածվել են անկարգությունների։ Շարունակվելու է արդյոք Ֆիրդուսի փողոցում իրականացվող կառուցապատումը, թեժ քննարկում Երևանի ավականու մշտական հանձնաժողովներում։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Երեկվա ընթացքում արձանագրվել է մեկ օրում հաստատված կորոնավիրուսի դեպքերի ամենամեծ թիվը՝ 723 նոր դեպք։ Մահացել է 6 պացիենտ, նրանցից 5-ը ունեցել է ուղեկցող քրոնիկ հիվանդություններ։ Առողջացել է 442 հիվանդ։ Ընդհանուր առմամբ մինչ օրս հաստատվել է 16004 դեպք, որոնցից 6081 առողջացած, 264-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 9568 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 80130 թեստավորում, իսկ երեկվա ընթացքում 2444։ Արցախում նոր կորոնավիրուսի վարակը հաստատվել է ևս 10 քաղաքացու մոտ։ Մինչ օրս այստեղ արձանագրվել է կորոնավիրուսով վարակման 78 դեպք, 54-ը առողջացել է։ Այս պահին մեկուսացված է 91 անձ, ընդհանուր թեստավորումների քանակը 1284 է։ Մահվան ելքով դեպքեր չկան։ Կորոնավիրուսի հետ կապված մեր գործերը լավ չեն, այսպես է բնորոշել իրավիճակը վարչապետ Փաշինյանը։ Վերլուծելով իրողությունները, նա երկու կարևոր դիտարկում է արել, փորձելով գտնել համաճարակային կանոնների համատարած խախտման ազգային հոգեբանության արմատները։ Այսօր փողոցում քայլող մարդկանց էի տեսնում ու այնպիսի ասոցիացիաներ, այնպիսի զգացողություններ, թե այդ մարդիկ քայլում են դեպի վերակենդանացման բաժանում։ Ուզում եք կանգնեի, չնեի, ասեի, հարգելի սուր ես գնում, բայց ուզում եք կանգնեի, չնեի, ասեի, կանգ առեք, ժողովուրդ ջան, սենց մենք գնում ենք դեպի շատ վատ տեղ։ Ասել, թե կորոնավիրուսով վարակվածների թվերը եւ մահվան դեպքերը անհանգստացնող են, նշանակում է ոչինչ չասել։ Ամեն օր վեր ու վար անող տվյալները, չնայած պետական կառույցների անթիվ եւ խիստ հորդոր պահանջներին, շարունակում են մեծ մասամբ չզգաստացնել բնակիչներին։ Դիմակներ չեն կրում, որտեղ եւ որքան հնարավոր է, եթե դա կարելի անել հսկող ոստիկանների աչքից հեռու։ Այդ տեսարանը էլի դուրս չի գալիս իմ մտքից, որ կինը քայլում է փողոցով, մեկ էլ դնում է բարձրացնում աս այդ դիմակը այս վիճակի վերմա այս վիճակի, մեկ էլ տեսնեմ 10 մետր ինքում ոստիկան է գալիս։ Դիմակներ կրելու պահանջները հաճախ դիմադրության են արժանանում տարբեր պատճառաբանություններով։ Ինչու, որտեղ են թաքնված պետության պահանջներին չենթարկվելու հոգեբանական արմատները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը երկու դիտարկում ունի. Նախ մոտ 600 տարի պետականություն չենք ունեցել կամ ունեցել ենք օտար և պարտադրված պետական կարգ, որի նկատմամբ եղել է բնական հակազդեցություն։ Պարսկական կայսրություն, Օսմանյան կայսրություն, Ռուսական կայսրություն, Սովետական միություն, պարզ է, այս կայսրությունների նկատմամբ մենք ունեցել ենք տարբեր վերաբերմունք, պարզ է, եղել են, որ ակնհայտ վատ ենք վերաբերվել, մենք իրանք և իրանք մենք, եղել է, որ լավ ենք վերաբերվել։ Օտար պետականությունը որպես կանոն պարտադրել է ոչ այն, ինչ պետք է եղել ժողովրդին, այսինքն դա եղել է ժողովրդի ազատությունը սահմանափակող գործիք։ Հիմա ևս դիմակ կրելու պարտադրանքը մարդկանց համար ասոցացվում է որպես ազատությունը սահմանափակելու փորձ, բայց իրավիճակն այլ է, պետականությունը այլևս պարտադրված եւ օտար չէ։ Մեր կամքով պետք է ստեղծենք կարգ, ինչը նշանակում է, որ մենք կջնջենք մեր ենթագիտակցության միջից պետականազրկության
Верчин информация, нерекам верчин че, амбухт информация. Петакана зеркутян файлера мер мечитка дженже. Эркубан, вор амен мека инка. Катарума, каркит бахох, пайман нери инка каркастехцум ир варкагатов, ев уришицел паханджума нунбана. Хантрума паханджума партадрума эмписи мичавайрастехцум. Вор карка чкатарелла. Лини амути пезмибан. Վարչապետի մյուս դիտարկումը ևս խորը հոգեբանական արմատներ ունեցող երևույթի մասին է։ Տարիներ շարունակ պաշտոնական լրատվությունը երբեք չի ասել ճշմարտությունը։ Պաշտոնական լրատվության ճշմարտությունը եղել է անհայտ աշխարհում և անհայտ հարթությունում։ Մարդիկ որպես կանոն հավատացել են բամբասանքների և ասեկոսեների, խորհրդային ժամանակների վրեմյան դրա վառապացույցը։ Հոգեբանական դիմադրությունը պաշտոնական մակարդակից հնչածի շարունակում է գոյություն ունենալ։ Եվ սրա համար այն ծանոթի ծանոթը, որը 100% գիտի, որ կորոնավիրուս չկա Հայաստանում, կամ տենց հիվանդություն չկա, այդ ավելի հավաստի է, քան հարյուրավոր մահերի մասին պաշտոնական տեղեկատվություն։ Ասվածի վառապացույցն է նաև այն, որ հաստատ մեզնից յուրաքանչյուրը մի քանի անգամ լսած կլինի այսպիսի հարց. Ձեր ծանոթների մեջ կան վարակված մարդիկ, ընդհատակյա հարսանիքները, ծնունդ կնունքները իրենց հերթին որպես ևս մեկ ապացույց, բայց ժամանակն է եկել գիտակցելու նոր իրողություն։ Այս պետականությունը ստեղծել է այն ժողովուրդը, որը հիմա հակադրվում է պետական կարգին։ Կարգը մեր ազատության դեմ չի, կարգը մեր ազատությունը պաշտպանելու համար է, մեր իրավունքը պաշտպանելու համար է։ Եկեք պաշտպանենք մեր իրավունքները և մեր ազատությունները և մեր պետականությունը և մեր քաղաքացիությունը և այն արժեքները, որոնց վրա հիմնվելով մենք պետք է կառուցենք երջանիկ, հզոր, ինքնիշխան Հայաստան։ Լիանա Ռաֆայելյան, Հորիզոն։ Հակահամաճարակային կանոնների համար սահմանված վարչական տույժերը չեն չեղարկվելու։ Այդ մասին պարետատան նիստից հետո կայացած ճեպազրույցում ասել է վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը նաև տեղեկացրել է, որ հակահամաճարակային կանոնները պահպանելու գործում կներգրավվեն քաղաքացիական հագուստով ոստիկաններ, որոնք անձամբ գործողություններ չեն անի, սակայն կարգախմբերի օգնությամբ վարչական իրավախախտումները կարձանագրեն։ Փորձը ցույց է տալիս, որ կան բազմաթիվ քաղաքացիներ, ովքեր ցավոք սրտի չեն պահպանում հակահամաճարակային կանոնները, և այսպիսի մի լուր է շրջանառվում, թե այն վարչական տուգանքները, որոնք միջև այժմ կիրառվել են, դրանք չեղարկվելու են։ Ես ուզում եմ ասել, սիրելի հայրենակիցներ, այսպիսի հույսերը իզուր են, որովհետև հակահամաճարակային կանոնների համար սահմանված վարչական տուժերը չեն չեղարկվելու և դրանք պիտի վճարվեն, և չնայած նրան, որ մեր խնդիրը քաղաքացիներին տուգանելը չէ, մեր խնդիրը քաղաքացիներին քաջալերելն է, որ նրանք հակահամաճարակային կանոնները, սահմանված կանոնները պահպանեն, պաշտպանեն, բայց եթե դա տեղի չի ունենում, ուրեմն դրանից պետք է բխի պատասխանատվություն։ Ուզում եմ ասել, որ նաև մենք հակահամաճարակային կանոնների պահպանման գործում կներգրավենք քաղաքացիական հագուստով ոստիկանների, որոնք իրենք անձամբ գործողություն չեն անի, բայց նրանք մոտակա գտնվող կարգախմբերին կհրավիրեն, որպեսզի այդ կարգախմբերը կանոնները չպաշտպանող քաղաքացիների նկատմամբ կիրառեն վարչական պատասխանատվության մեթոդներ։ Նաև կոչ եմ անում հակահամաճարակային շարժման մեջ ներգրավված մեր քաղաքացիներին հակահամաճարակային կանոնները խախտելու դեպքերի մասին ահազանգել ոստիկանություն 102 հեռախոսահամարով։ Եվ ուզում եմ ընդգծել, որ մեր հիմա մեր վիճակագրությունը ցույց է տալիս հետևյալը, որ վարակը տարածվում է նույն կամ մոտակա հասցեներում։ Նույն կամ մոտակա հասցեները վարակի ծագման հիմնական աղբյուր են, ինչը վերլուծաբանները վերլուծում են, որ սա նշանակում է, որ մեր շրջանում, ներկա շրջանում վարակը հիմնականում տարածվում է բակերում, թաղամասերում, և այս առումով ոստիկանությունը արդեն մի քանի օր
ուժեղացված ծառայություն է իրականացնում բակերում, թույլ չտալու համար բակերում հակահամաճարակային կանոնների խախտումներ, և այս գործողությունները շարունակվելու են, որովհետև կրկնում եմ, վերլուծությունները ցույց են տալիս, որ այսօր վարակի տարածման հիմնական աղբյուրը բակերն են, հոգեհանգստյան և թաղումների արարողությունները, և այսպես ասած ընդհատակյա հարսանիքները։ Մի քանի օր առաջ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը խոստովանեց, որ սխալներ եղել են։ Կան տվյալներ, թե դրանք ինչքանով են նպաստել ստեղծված իրավիճակի առաջացման։ Մեր ամենամեծ առավելությունը և թերևս ամենամեծ պրոբլեմը այն է, որ մենք այս առումով գործում ենք 100%-ով թափանցիկ։ Մենք մեր բաստողումները, սխալները, անհաջողությունները որևէ կերպ թաքցնելու և մեղմելու խնդիր չունենք, որովհետև դա էլի նույն կոնցեպտի մեջ է։ Մենք ուզում ենք մեր իրավիճակը ճիշտ ախտորոշել, որպեսզի ճիշտ լուծումների գար։ Ինչ վերաբերում է քաղաքացիներին մեղադրելուն, ինչպես կարելի է, ի վերջո քաղաքացին է դառնում այս իրավիճակի թիվ մեկ զոհը, ինչպես կարելի է զոհին մեղադրել այն իրավիճակի համար, որում նա հայտնվում է։ Բայց տվյալ դեպքում մենք պետք է և պարտավոր ենք քաղաքացիներին ներկայացնել պատճառները, ներկայացնել ճշմարտությունը, թե որոնք են այն պատճառահետևանքային կապերը, որոնք մեզ բերում են այս վիճակի։ Այո, նաև մեր գործողությունների արդյունավետությունը պետք է բարձանա, այո, բայց նաև քաղաքացիների կարգապահությունը պիտի բարձանա, և մենք այսպիսի համագործակցության ենք հրավիրում առանց մեղադրանքների բոլոր քաղաքացիներին, և իհարկե շնորհակալություն ենք հայտնում մեր այն հայրենակիցներին, ովքեր ճշգրիտ պահպանում են հակահամաճարակային կանոնները։ Շնորհակալ եմ։ Կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակը ոչ միայն առողջապահական, այլև սոցիալական խնդիր է։ Ավելին, այն բացի սոցիալական բաղադրիչից նաև քաղաքական ու տնտեսական ենթաշերտեր ունի։ Այս մասին հեռանկարի հերթական թողարկման ժամանակ խոսել է քաղաքական կառավարման մասնագետ Մասիս Պողոյանը։ Ըստ նրա, հատկապես վերջին երկու բաղադրիչները կարող են նպաստել համաճարակը ոչ ցանկալի ուղղություններով տանելուն։ Դիտենք մի հատված զրույցից, ամբողջությամբ այն հասանելի է Շանթ Նյուզի Facebook-յան և YouTube-յան էջերում։ Եթե Չինաստանում մենք տեսանք ինչպես էր արտակարգ դրության ժամանակ, ինչպիսի անձի ազատությունների սահմանափակման ինչ բարձր մակարդակ էր աշխատում, բայց այնուամենայնիվ չինական հասարակությունը, այսպես ասած, սովոր լինելով ավտորիտար կառավարման, ավելի կարգապահ և ավելի պակաս ընդվզումներով այդ փորձության մեջից կարողացա դուրս գալ։ Ամերիկյան դեպքում, ինչպես ասացի, ավելանում է այդ գործոնը։ Հայաստանի դեպքում այս գործոնին ավելանում է նաև հեղափոխության թողած էֆեկտը, որտեղ մենք բացի այդ ազատական արժեքների և դեմոկրատիայի մեր պատկերացումներից, որ փորձել ենք անընդհատ ընդօրինակել Եվրոպայից և Ամերիկայից, նաև ավելացավ հեղափոխության վերած այդ ալիքը, որը կարծում եմ մի քիչ ավելին էր, քան նույնիսկ Ամերիկայում կամ Եվրոպայում։ Հեղափոխությունից հետո մեր հասարակությունը ինձ թվում է ուրճացված շատ ընկալումներ և սպասելիքներ ունեցավ իրենց անձնական ազատությունների, և այդ արժեքը սկսեց վերդասվել, բացարձակացվել, և բոլոր տիպի ակցիաներում էլ շահարկվել։ Դու պատկերացրեք, եթե Չինաստանում արգելվեց, բոլոր շքամուտքերը փակվեց և մարդկանց ուղղակի արգելվեց դուրս գալ, Հայաստանում մեր վարչապետը մի սովորական գաղափար է հայտնում, որ պետք է տեսախցիկները նկարեն և մեքենաների մեջ ֆիքսեն, դիմակ կրում ենք, թե չէ, նույնիսկ այս հարցում վարչապետը չի կարողանում ազատ որոշում կայացնել, այն առումով, որ այդ որոշումը շատ լուրջ քննադատությունների առարկա է դառնում։ Իսկ հեղափոխության բերած ալիքների երկրորդ էֆեկտը նրանում է կայանում, որ մեր ամբողջ հասարակությունը սկսել է արդեն իրեն պատկերացնել կառավարման հմուտ մասնագետ, և բոլորը սկսում են նույնիսկ ամենաբարձր և ամենապրոֆեսիոնալ ոլորտներից եկող որոշումները քննարկման ենթարկել։ Այսինքն, ցանկացած որոշում մարդիկ սկսում են քննարկել, դա ճիշտ է, սխալ է, կարծում եմ սա մի քիչ աբսուրդային վիճակ է։ Մենք ասում ենք, երբ ժողովուրդը խաբում էր, մեծ հաճույքով քշում էր ուրեմն 100 կիլոմետր ժամ արագությամբ, երբ պետք էր 60 կիլոմետր ժամ արագությամբ քշել, մենք ասում ենք, դուք հպարտ քաղաքացիներ եք, ապրեք։ Հիմա, երբ ժողովուրդը, նույն ժողովուրդը հրաժարվում է դիմակ կրել, մենք ասում ենք, վայ, այսինչ անկարգ ժողովուրդ է, կա այստեղ երկակի ստանդարտի խնդիր։ Կարող եմ ձեր փոխարեն ուրիշ անեմ ապրում,
Երբ որ մենք բոլոր որոշումները սկսում ենք հարցականի տակ դնել, եւ բոլոր որոշումները սկսում ենք լայվերի միջոցով քննարկել մարդկանց հետ, սա մարդկանց մոտ ինքնագիտակցության ուրճացված կերպ պատկեր է ստեղծում, որ իրենք ի վիճակի են եւ իրենց պարտավոր են այդ ամեն ինչը այդպես մանրամասն պարբերաբար ներկայացնել եւ իրենք ի վիճակի են այդ ամեն ինչը բարձր ճշգրտությամբ պրոֆեսիոնալիզմով որոշել։ Կարծում եմ այստեղ ինչ որ առումով վարչապետը պետք է մի փոքր այդ դեմոկրատականության ընկալումը մի փոքր այստեղ փոխել եւ պետք է մի քիչ ավելի ավտորիտար կառավարման մեթոդներ կիրառել։ Ասենք գերմանացի սոցիոլոգներից մեկի վարքի մոդելավորման ոլորտը, ասենք Վեբերի ուրեմն այդ մոդելները հիշենք, երեք հիմնական կարգավորիչներ էր ասում, որ գոյություն ունեն դիրքորոշումներ, որոնք հենվում են հեղինակությունների վրա։ Այսինքն կան հեղինակություններ, որոնց ասածը մենք անում ենք։ Այսինքն Չինաստանի նախագահը որոշակի բան ասում, ժողովուրդը չի երկարաբարակ քննարկում, հա՞, դիտի, որ արտակարգ իրավիճակը պետք է ենթարկվի։ Երկրորդ մոդելում տրադիցիաների վրա ենք հենվում, ասենք որոշակի բան միշտ այդպես է արվել եւ արվում է։ Մենք հայերս հանդիպելուց իրար հետ ձեռքով բարևում ենք, համբուրվում ենք, տրադիցիայով եկել է, շարունակում ենք այդպես անել։ Եվ եթե որևէ մեկ ինչ որ միջավայրում ձեռք չմեկնեց կամ մեկնած ձեռքը օդի մեջ թողեց, դա շատ վիրավորական անկալ։ Այս դեպքում երրորդ մոդելին պետք է անդրադառնալ, կարծում եմ պետք է կիրառել հեղինակության ուժ։ Հիմա ես չգիտեմ, որքանով է մեր իշխանությունը հասարակությանը պատրաստել այդ հեղինակության ուժին։ Հիմա այնպեսի ծանր վիճակ է ստիս, որ ոչ թե պետք է արտակարգ դրությունը ուղղակի մեկ ամսով ևս այդպես երկար ձգել, քանի որ իմ կանխատեսմամբ մենք ուղղակի երկարաձգելով շարժվում ենք իմունիտետային պատնեշի ստրատեգիայով։ Խոսենք տրադիցիաների մասին։ Հայ տղամարդու համար ամրագոտի կցելը, 60 կիլոմետր ժամ քշելը կամ դիմակ կրելը, դա անպատվություն է շատ շատ մարդկանց համար, դա ղզիկություն է կոպիտ ասած, հա, եւ դա մշակութային առանձնահատկությունն է մեր ժողովրդի, թե գուցե պետականության հետ կապված, կարող եք դա բացատրել։ Կան ինչ որ մշակութային, հա, ենթամշակութներ կան, որտեղ կարող է այդպես պիտակավորվել, բայց կարծում եմ այդ ամեն ինչը կարելի է ինչ որ կերպ ուրեմն պարգավորել։ Սոցիալական նորմերի ձևավորման խնդիր է անհրաժեշտ առաջ քաշել եւ ձևավորել որոշակի սոցիալական նորմեր, ինչի մասին մենք լսում ենք ամբողջ աշխարհում, հայտարարվում է նոր նորմալ հասկացության մասին։ Այսինքն, եթե մինչև հիմա բարևելուց նորմալ է եղել ձեռքով բարևելը եւ աննորմալ է եղել, երբ որ մեկը մոտեցել է եւ ձեռքով չի բարևել, հիմա կարող է դա ռացիոնալ հիմնավորումներով ուրեմն հանգեցվի դրան։ Այսինքն այդ տրադիցիան փաստորեն մենք պետքա կարողանանք ռացիոնալ դիրքորոշումների միջոցով տրադիցիոն դիրքորոշումները ամենայն դեպս այս պահին այս ժամանակաշրջանին փոխել։ Վարչապետի գլխավորությամբ տեղի է ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են կառավարության հակաճգնաժամային միջոցառումներին եւ ծրագրերին վերաբերող հարցեր։ Պարենային անվտանգության ապահովման համատեքստում ներկայացվել է ծորենի ցանկատարածությունների ավելացմանն ու այդպիսով արտադրողականության բարձրացմանն ուղղված տնտեսական միջոցառման նախագիծը։ Միջոցառումը նախատեսվում է իրականացնել կառավարության սուբսիդավորմամբ, մասնավոր հատվածի ներգրավմամբ գյուղացիական տնտեսություններին բարձր արտադրողականությամբ ծորենի որակյալ սերմացու առաջարկելու միջոցառում։ Քննարկման արդյունքներով վարչապետը հանձնարարել է ներկայացնել կառավարության համապատասխան որոշման նախագիծ։ Շարունակում ենք թողարկումը։ Համացանցում տեղեկություններ են տարածվել, թե ադրբեջանցի հակերդները կորոնավիրուսով վարակված հայաստանցի հիվանդների կամ կոնտակտավորների տվյալներ են հանրայնացրել։ Խոսքը մոտ 3500 մարդու տվյալների մասին է։
Այս տեղեկությունների իսկությունը ճշտելու համար Շանթ Նյուզը կապ է հաստատել վարչապետի մամուլի խոսնակ Մանե Գևորգյանի հետ։ Վերջինս տեղեկացրել է, որ ազգային անվտանգության ծառայությունը աշխատանքներ է կատարում ճշտելու համար, թե ինչպես է դա տեղի ունեցել և առհասարակ դրանք իրական թե կեղծված տվյալներ են։ Ավելի ուշ ազգային անվտանգության ծառայությունը հաղորդագրություն է տարածել, հայտնելով, որ միջոցներ են ձեռնարկվում մարդկանց անձնական տվյալների արտահոսքի հանգամանքները, ինչպես նաև դրանք իրականացնողներին պարզելու և հայտնաբերելու նպատակով։ Եվրոպական երկրներում մեղմացնում են կարանտինային սահմանափակումները, իսկ որոշ երկրներում գրանցվում են վարակակիրների ռեկորդային ցուցանիշներ։ Ինչ է կատարվում աշխարհում կորոնավիրուսի համավարակի հետ կապված մանրամասները տեսանյութում։ Աշխարհում COVID-19-ով վարակվածների թիվը հատել է 7 միլիոն 700-ի սահմանը։ Չնայած այս հանգամանքի, մի շարք երկրներում նկատվում է վարակի տարածման տեմպերի նվազում, ինչի արդյունքում տարբեր երկրներ ավելի են մեղմացնում գործող սահմանափակումները։ Այսպես, հունիսի 15-ից Եվրամիության անդամ երկրների, ինչպես նաև եվրոպական մի շարք երկրների զբոսաշրջիկների համար, իրենց սահմանները կբացեն Ֆրանսիան և Հունաստանը։ Պետությունների այս որոշումը կայացվել է հաշվի առնելով և այդ երկրներում և Եվրոպայում համաճարակաբանական վիճակի բարվող զարգացումը։ Այս երկրները, սակայն, ունեն որոշ կանոններ։ Ֆրանսիայի իշխանությունները հայտնել են, որ 14-օրյա կարանտինը կպահպանվի Իսպանիայից և Մեծ Բրիտանիայից ժամանողների համար։ Իսկ Հունաստանը ընդգծել է, որ երկիր մուտք գործող յուրաքանչյուր մարդ կորոնավիրուսի թեստ կհանձնի։ Զբոսաշրջիկների համար իր սահմանները մասնակի կբացի նաև Ուկրաինան։ Հունիսի 15-ից այստեղ կարող են իրենց հանգիստ անցկացնել Թուրքիայի, Հունաստանի, Կիպրոսի և Վրաստանի զբոսաշրջիկները։ Երկրի ենթակառուցվածքների նախարարի խոսքով այս քայլը թույլ կտա վերսկսել ավիացիոն տրանսպորտային ընկերությունների աշխատանքը և վերահաստատել միջազգային ավիահաղորդակցությունը։ Հակառակ պատկերն է հարավային Ամերիկայի մի շարք երկրներում։ Բրազիլիան կորոնավիրուսից մահվան դեպքերի թվով գերազանցել է Մեծ Բրիտանիային։ Այստեղ COVID-19-ի հետևանքով մահացել է ավելի քան 42 000 մարդ։ Չնայած այս ցուցանիշների, երկրի խոշոր քաղաքներում հանվում են կարանտինային սահմանափակումները։ Ռիո դե Ժանեյրոյում և Սան Պաուլոյում բացվել են խանութները։ Սահմանափակումների չեղարկման կողմնակիցներից է երկրի նախագահը։ Նա շարունակում է պնդել, որ վիրուսը վտանգավոր չէ բնակչության մեծ մասի համար և որ կարանտինային սահմանափակումները անիմաստ վնասում են երկրի տնտեսությանը։ Չիլի իշխանությունները երկրում կորոնավիրուսի դեմ պայքարի համար ոստիկաններից բացի ներգրավել են բանակայիններին։ Վարակվածների ցուցանիշով երկիրը հարավային Ամերիկայում ունի ամենաբարձր ցուցանիշը 1 միլիոն բնակչության հարաբերակցությամբ։ Այստեղ մինչայժմ գրանցվել է COVID-19-ի ավելի քան 160 000 դեպք, որից գրեթե 3000-ը մահվան ելքով։ Իսկ նոր տեսակի կորոնավիրուսի օջախ համարվող Չինաստանում վերջին մեկ օրում գրանցվել է վարակի 11 նոր դեպք։ Մասնավորապես մայրաքաղաք Պեկինում 2 ամիս դադարից հետո առաջին անգամ գրանցվել է տեղային 6 դեպք։ Իշխանությունները Պեկինի որոշ շրջաններում կարանտինային ռեժիմ են սահմանել, կամ մտավախություն, որ այստեղ կսկսվի կորոնավիրուսի երկրորդ ալիքը։ Չինաստանի բնակիչները խուսափում են տնից դուրս գալուց։ Վարակի հիմնական դեպքերը կապվում են տեղական ուսումնասիրքի շուկայի հետ։ Տեղի իշխանությունները որոշել են տեստավորել շուկայի ավելի քան 10,000 աշխատակցի։ Պեկինում դադարեցվել է ներքին զբոսաշրջությունը։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Լիբանանում շարունակվում են բողոքի ակցիաները և անկարգությունները, ցուցարարները 9 շան բողոքի տարբեր իրեր են նետել իրավապահ մարմինների ուղղությամբ։ Ինչինի պատասխան վերջիններս կիրառել են արցունքաբեր գազ և ջրցան մեքենաներ։ Ակցիաների մասնակիցները բողոքում են երկրում ստեղծված տնտեսական իրավիճակից և ազգային արժույթի արժեզրկումից։ Սամարայի մարզում թեթև շարժիչային Յա-52 ինքնաթիռ է կործանվել։ Զոհվել է 2 մարդ, օդաչուն և կուրսանտը։ Միջադեպը տեղի ունեցել Բոբրովկա օդանավակայանի մոտակայքում, ինքնաթիռը իրականացնում էր ուսումնական թռիչք։ Դեպքի վայրում աշխատում են իրավապահ մարմինները և տեղի արտակարգ իրավիճակների ծառայության աշխատակիցները։ Չինաստանի արևելյան Չրեցյան նահանգում բենզատար է պայթել։ Զոհվել է 10, վիրավորվել 117 մարդ։ Պայթյունը տեղի է ունեցել մայրուղու վրա մեքենայի ընթացքի ժամանակ։ Պայթյունից նաև վնասվել են հարակից բնակելի տները, մեքենաները։ Դեպքի վայրում աշխատում են հարյուրավոր հրշեջներ։ Ա՞
Նկատի ունենալով, որ քաղաքացիներից շատերը անհետաձգելի գործողություններ ունեն, որոշում է կայացվել ճանապարհային ոստիկանության հաշվառման քննական ստորաբաժանումների աշխատանքը չդադարեցնել։ Այս մասին հայտնել է ոստիկանության հասարակայնության հետ կապի և լրատվության վարչության պետ Աշոտ Ահարոնյանը։ Քաղաքացիներին կոչ են կանոն ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության և ենթակա տարածքային, ինչպես նաև ճանապարհային ոստիկանության հաշվառման քննական ստորաբաժանումներ այցելել ծայրահեղ անհրաժեշտության դեպքում, իսկ այցելելու դեպքում խստորեն կատարել Հայաստանի Հանրապետության պարետի որոշումներով սահմանված պահանջները, պահպանել անվտանգության կանոնները և պահանջված սոցիալական տարածությունը, գրել է նա։ Իշեցնեմ, որ մինչ այս տեղեկություն էր տարածվել, որ ստորաբաժանումները հունիսի 15-ից անորոշ ժամանակով չեն գործի։ Առողջապահության նախարարի մասնակցությամբ ճանապարհատրանսպորտային պատահարը տեղի ունեցել։ Արսեն Թրոսյանը հայտնել է, որ իր անձնական մեքենայով Երևանի Սախարովի հրապարակից Վարդանանց փողոց մուտք գործելիս դանդաղ ընթացքի ժամանակ հարվածել է տասնամյա մի երեխայի։ Երեխային ինքս անմիջապես տեղափոխել եմ հիվանդանոց, անցկացվել են բոլոր հետազոտությունները, նրա մոտ կա միայն աջ ձեռքի արմնկային հատվածի քերծվածք, կյանքին և առողջությանը վտանգ չի սպառնում։ Նա որոշ ժամանակ կգտնվի բժիշկների հսկողության տակ և այնուհետև կգնա տուն։ Դեպքի մասին անմիջապես հայտնվել է ոստիկանությանը, նյութեր նախապատրաստելու համար, գրել է նա։ Երևանի ավականու քաղաքաշինության և հողօգտագործման հարցերի և մշակույթի, կրթության և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովները այսօր համատեղ նիստ են հրավիրել քննարկելու մայրաքաղաքի Ֆիրդուսի փողոցում քանդվող շինությունների հարցը։ Նիստին հրավիրված են եղել նաև կառավարության ներկայացուցիչներ։ Հիմա ուզում եմ հասկանալ, մամուլը արդյոք ճիշտ է այն մասով, որ այստեղ ընկերություններ ներ հոգնակի թվով անդադ նշում ենք, ընկերություններ կան, սակայն սա իրականում կոորդինացվում է, հա, մեկ տեղից, մեկ աղբյուրից և այստեղ մեկ շահառուի մասին է խոսքը, այսպես ասած։ Դա իրականում տեխնիկական հարց է, ասեմ, տեխնիկական լուծում է, սենց ասեմ, ինքը ՍՊ-ներով է, ՍՊ-ների տակ գտնվում է, որովհետև ասեցի, 19-ը լոթերի է բաժանվել կառավարության որոշումով։ Կառավարության որոշումով բաժանվել է 19 լոթերի, այդ լոթերը իրանց մեջ ունեն այդ տարածքները, և այդ տարածքները տրվել են տարբեր ՍՊ-ների տակ։ Այդ ՍՊ-ները այո հիմնվել են մեկ անձի կողմից, մենք համակարգել ենք այդ ամբողջ ընթացքը, դա մեր մինչև գալն է եղել, բայց դրանից հետո հասկացել ենք այդ լուծումը, ինչ այսինքն այդ ՍՊ-ների տակ գտնվող հողերը փոխանակ հատ-հատ ամեն մի տարածքը անցնելու, այլ միանգամից ՍՊ-ներն ենք ներդրողներին տվել իրանց գումարի դիմաց այդ սեփականության վկայ, այսինքն սենց ասեմ, սեփականության վկայականները, տարածքները, որոնք իրացվել են, գտնվում են այդ ՍՊ-ների տակ, ներդրողը եկավ, ուզում է X լոտը, կամ առաջարկանում X լոտի համար, նստում ենք, բանակցում ենք, և երբ որ հասնում ենք ուրեմն փոխադարձ համացանության, ինքը ուղակի վերցնում է այդ ՍՊ-ն, այդ լոտը, այսինքն, որտեղ ՍՊ-ի տակ լոտն է դրած, և փոխանցվում է։ Այսինքն, ներողություն, այսինքն ՍՊ-ները, ես ճիշտ եմ հասկանում, իմ ասացի մեջ ճշմարտություն կա, մեկ կողմից, մեկ անձի կամ մեկ ընկերության ներքո բացվել է այդ ՍՊ-ները։ Բացվել է ՍՊ-ները, որպեսի դրվեն այդ հողերը այդ ՍՊ-ների տակ, լոթերը, որովհետև էլի եմ ասում, կառավարության որոշումով բաժանվել է 19 լոթի, այդ լոթերը դրվել են ՍՊ-ների տակ, և ՍՊ-ները հողերով վաճառվել են ներդրողներին, շատ հստակը, այսինքն մեկ ներդրող չի, մեկ ներդրող չի, շատ հստակ, բոլորս ֆիքսենք, սա լուծում է, այլ ձև, այլ ավելի լավ ձև, քան այդ, ես մենք կարող ենք հրապարակել ցանկը ներդրողների, այնտեղ կան տեղացի, կհրապարակենք, ոչ մի խնդիր չկա այդտեղ։ 19 ՍՊ-ները, որ վաճառվել են, ինձ հետաքրքրում է,
քանի ներդրողի են վաճառվել և եթե կարող եք թվել մի քանիսի անունները, և արդյոք դրանք որևէ կերպ փոխկապակցված են Glendale Hills ընկերության հետ, որի ներկայացուցիչները այս պահին դահլիճում են Glendale Hills-ի տնօրեն Տիգրանը, նույնպես այստեղ է, ուզում եմ հասկանալ նաև իրենց մասնակցությունը, ինչով է պայմանավորված այս նիստին, այս դահլիճում, եթե Glendale Hills-ը կապ չունի այս ծրագրի հետ։ Շնորհակալություն։ Glendale Hills-ը կապ չունի, Glendale Hills-ը սնանգացած ընկերություն է։ Glendale Hills-ի սեփականատերը Վահե Յակոբյանն է եղել, ով, ինչքան գիտեմ, Հայաստանում չի գտնվում և չէր կարող գտնվել։ Այսքանը կհանդիպենք ժամը 22-ին։